Գորիսում Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանի առանձնատան մոտ տեղի ունեցած վիճաբանության ընթացքում Ավետիք Բուդաղյանի սպանության դեպքի առիթով հարուցված քրեական գործի շրջանակում կալանավորված մարզպետի որդուն Տիգրան Խաչատրյանին և թիկնապահ Զարզան Նիկողոսյանին մեղադրանք է առաջադրվել սպանություն շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով հոդվածով, ինչը 8-15 տարի ժամկետով կամ ցմա ազատազրկում է նախատեսում։ Մեղադրանք է առաջադրվել նաև դիտավորության առողջությանը ծանր վնաս պատճառելու հոդվածով, ինչը նախատեսում է 3-7 տարի ժամկետով ազատազրկում, ինչպես նաև ապօրինի կերպով զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ կրելու համար 2-6 տարի ժամկետով ազատազրկման պատիժով։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանը բավարարել է Զարզան Նիկողոսյանի և Տիգրան Խաչատրյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու մասին նախաքննական մարմնի միջնորդությունը և նրանք տեղափոխվել են Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։